Շնորհակալ եմ պարոն Ավետիսյան նախագծի համար։ Հիմա ինչ կասեմ, խնդրում եմ զուտ դիտարկեք այն տեսանկյունից, որ քննարկում ենք առանց որևէ այսպես ասած կսմիթների, ինչքան տեղյակ եմ մեքենա ունեք, մեքենայով գալիս եք կարծես թե ազգային ժողով։ Խնդրեմ ասեք ձեր մեքենայի գույքահարկը տարեկան ինչքան է, եւ օրինակ ձեր բնակարանի գույքահարկը այս ավելացված վիճակում ինչքան է։ Օրինակ ես ստուգեցի։ Իմ բնակարանը անգամ այս թանկացումներից հետո տարեկան 17098 դրամ է կազմում։ Իմ մեքենան, որ իմ բնակարանից վստահաբար մի 5 անգամ ավելի էժան է, վճարում եմ 120,000 դրամ տարեկան գույքահարկ։ Ինչի օրինակ 800,000 մեքենա կա, օրինակ ինչի չեք բերել այդ 800,000 մեքենայի գույքահարկը նվազեցնեք, այլ բերում եք եւ ասում եք, որ այս 17,000 դրամը, որ իմ կարծիքով էլի շատ քիչ է, իմ նորակառույց բնակարանի համար ուզում եք դա էլ նվազեցնեք, շնորհակալ։ Լավ հարց եք տալիս, ուրեմն ասեմ ձեզ, որովհետև դրանք տարբեր բաներ են մի փոքր, էլի, շարժական գույքը անշարժ գույքից, ես ուղղակի այդ համեմատությունը վստահ եմ դուք էլ գիտեք, ես մեքենա ունեմ, բայց շաբաթվա մեջ, ամսվա մեջ այդ մեքենան օրինակ շահագործում եմ 2 անգամ, մնացածը տրանսպորտով եմ գալիսի տարբերություն ձեզ, պարոն Սիսակյան, եւ ինձ այդպես լավ եմ զգում, պարոն Գաբրիելյան, ներողություն, տենում եք, պատահում է, ներողություն, Ուրեմն տեսեք, այո 5 անգամ ավել է մեքենայիս գույքահարկը, քան տան գույք, բայց առանց մեքենայի այն տատիկն ու պապիկը կարում են յոլա գնան, յոլա էլ գնում են իրանց թոշակով վատ լավ, կիսա աղքատ, բայց երբ որ գույքահարկը տան ավելացնում ես, առանց մեքենայի կարան, առանց տան չեն կարա, այդ տատիկն ու պապիկը բա որտեղ գիշեր են, հիմա առանց կարան 150 դրամով տրանսպորտ նստեն, կարանան, բայց գույքահարկը, ասենք, մեքենայի հարկը, շքեղության հարկը, ակցիզային հարկը, դրանք բոլորովին տարբեր նպատակներ ու պատճառահետևանքային կապեր ունեն աղքատության հետ։ Արձագանք։ Պարոն Ավետիսյան, ես չեմ նեղում, ասեմ, երբեմն պաշտոնական գրություններում է ձեր ասած ազգանով գալիս, նորմալ է։ Ես օրինակ այդ խնդիրը չունեմ։ Տեսակ գոնե կա մի բան, որ գոնե մի բան, որ ասենք նմանություն կա, էլի, գոնե մի բան, լավա որ շատ բան չէ։ Պարոն Ավետիսյան, ես ուրիշ բան էի ասում, տեսեք, նախ թոշակառուների մասով, թոշակառուները 150 դրամ չեն վճարում, թոշակառուները վճարում են էլի, եթե միջինացված վերցնենք էլի 100 դրամա, որտեղ իրանց դեպքում զեղչեր է գործում, բայց ի տարբերություն ձեր ժամանակվա հիմա ավելի բարձրակարգ ավտոբուսով են երթևեկում, այդ թվում այս գույքահարկի փոփոխության արդյունքում ձեռք բերված։ Բայց 23 վայրկյանում փորձեմ հարցը ձևակերպել, մի քիչ շեղվեց կամի 10 վայրկյան թույլ տա։ Տեսեք, պայմանական 1 միլիոն մարդ կա, ասում եք։ Դուք ասում եք, որ այդ 1 միլիոնից 500,000-ը աղքատ է։ Այն 500,000-ը կարող է վճարել։ Եթե այդ 500,000 աղքատն էին այն ժամանակ 1000 դրամ վճարում, այն 500,000 ունևոր մարդիկ էլ 1500 էին վճարում։ Հիմա ուզում ենք ինչ-որ մի բան կառուցել։ Ավելի արդար չի, որ այն 1000 դրամ վճարողը հիմա վճարում է ձեր ասած այդ որ բացարձակ թվերով ասում եք 5 անգամ կամ 4 անգամ, հիմա կվճարի տարեկան 6000 դրամ, բայց այն 1500 դրամ վճարողը, որ ունի այդ փողը եւ կարող է, ինքը վճարում է 25000 դրամ։ Եվ ստացվում է, որ ընդհանուր մասնաբաժնում այն, որ ես որպես կարիքավոր եմ եւ 1000-ից դարձա 6000, մեծ հաշվով այդ ձեռք բերված բարիքը ին վրա 1000-ից էլ էժան է նստում։ Տեսեք, ընդհանուր, եթե դուք եկաք ընդհանուրից, ես էլ պետք է գամ ընդհանուրից, որ ձեր հարցին փորձեմ պատասխանեմ։ Նայեք ինչա տեղ ունեցող կարիքավորների 21-ից 26 թվականի եկամուտների հետ։ Խոսքը աշխատող աղքատների մասին է, խոսքը աղքատ ծայրահեղ աղքատների մասին, դուք դա եք ասում։ Հիմա այս մարդկանց համար գույքահարկը ավելացել է, թեկուզ 1000 դրամներով 5000, 10000, բայց որակական իմաստով 5 անգամ, 6 անգամ։ Տրանսպորտի գինը թանկացել է 50% կամ ձեր ասած օրինակ արտոնության դեպքում 20 կամ 30%։ Առաջին անհրաժեշտության ապրանքները վստահաբար թանկացել են, վերցրեք նայեք 21-ից 26 թիվ իմ գնահատմամբ մոտավորապես 30-35%-ով։ Նվազագույն սպառողական զամբյուղը փոխվել է, պարենային զամբյուղը փոխվել է, այսինքն կյանքը թանկացել է։ Հիմա այս մարդիկ ասում են, լավ, մենք իրենք, որ մեր քաղաքացիներն են, նաև ձեզ քվետված քաղաքացիներ, այդ մարդիկ ասում են, որն է տրամաբանությունը, որ մեր ծախսերը թռիչքաձև են աճում, մեր եկամուտները կամ չեն աճում, կամ շատ ավելի դանդաղ եւ հետամնաց են աճում ծախսերին։ Պարզ բան է,
այդ մարդկանց խնդիրը մեր լուծելիքն